Ավանդույթների պահպանում և փոխանցում, արդյունաբերական հզորությունների վերագործարկում, աշխատատեղերի ստեղծում, Գյումրի քաղաքի վերականգնումն ու զարգացումն ապահովող հեռանկարային ծրագրեր, աջակցություն գյուղին ու գյուղացուն, նպատակային բարեգործություն, արտագաղթը կանխելուն ուղղված քայլեր. Այսօր Սամվել Բալասանյանը թիվ 35 ընտրատարածքում առաջադրված պատգամավորության միակ թեկնածուն է, ինչը խոսում է այն մասին, որ գնահատվել է նրա տարիների վաստակ. Շարքային պատգամավորից մինչև խորհրդարանի փոխնախագահի պատասխանատու պաշտոն ճանապարհը նրան չփոխեց, նա շարունակեց նույն սրտացավությամբ մոտենալ աղետի գոտում բնորոշ հարցերին. Սամվել Բալասանյանի հեղինակած բոլոր օրենսդրական նախաձեռնությունների հիմքում ժողովրդի բարեկեցությունն է, նրա արժանապատիվ ապագան։ Աշխատել ու արարել հանուն ժողովրդի, հանուն քո ընտրողի, ստեղծել հզոր ու բարգավաճ Հայաստան։Նախընտրական քարոզարշավը թիվ 35 ընտրատարածքի պատգամավորության թեկնածու Սամվել Բալասանյանի համար ևս մեկ առիթ է հանդիպելու Շիրակի մարզի համայնքի բնակիչների հետ, որոնք նրան վստահում են։ Ջրարատ համայնք թեկնածուն առաջին անգամ եկել է 2003 թվականին, այն ժամանակվա գյուղ տանող Քարուքան ճանապարհները էլ չկան։ Սամվել Բալասանյանի անմիջական աջակցությամբ ու առաջարկով Ջրարատ համայնք տանող ճանապարհների վերանորոգումը ընդգրկվեց հազարամյակների մարտահրավերներ ծրագրում։ Համայնքների արոտների ջրարպեացման ծրագիրը ևս կյանքի է կոչվել Սամվել Բալասանյանի աջակցությամբ։ Պահանջվող 2.5 միլիոն դրամից 2 միլիոնը հոգացել է թեկնածուն։ Այժմ ջրառացիների հիմնական խնդիրը գազաֆիկացումն է։ Գործնական կարողությունների ստեղծման ծրագիրի շրջանակներում անպայման նաև սա նախագահի ծրագրերի մեջ է մտած հանրապետության։ Բայց ջրառաց գյուղը հանել են, ինչի համար են անել, որտեղ ոսորտը շատ է կտրված, մոտ 2 կիլոմետր է, չէ՞, այս վերջի գյուղից Մուսալյանից իշքան է։ 4 կիլոմետրը դրա համար հանել են։ Հիմա փորձենք նաև ծրագրով աստվածային դեղ թող սկսեն, ես կաշխատեմ որևէ ծրագրի մեջ մտցնեմ։ Ամենաշատը գյուղերից են մեկնում արտագնա աշխատանքի, արտագաղթը կանխելու համար անհրաժեշտ է ստեղծել նպաստավոր պայմաններ։ Գյուղում աշխատելու ու եկամուտ ստանալու համար թեկնածուն կարևորումը մանրու միջին բիզնեսի համար նպաստավոր պայմանների ստեղծումը, ցածր տոկոսադրույքներով վարկերի դրամադրումը։ Հենց այս հարցերն են, որ մտահոգում են գյուղացիներին, ու պատգամավորության թեկնածուն էլ առաջարկում է լուծումներ։ Հիմնականում անասուններ են պահում և կատիրացման խնդիր կա մեր գյուղում հիմնական։ Ծանում են ժողովուրդը, ասենք քաղաք վերավաճառողներին են տալիս, և այդպես շահույթը շատ քիչ է լինում։ Եթե այդպես ասենք մեր գյուղում էլ պանրի գործարան լինի, այդ կատի իրացման խնդիրը լուծվի, մեր գյուղացիները չեն արտագաղթի։ Ժամկետը շատ քիչ է, տարին տարու 8 ամսով, տարու 5-ով վարկեր վերցնում ենք, դրանով տարու 8 ամսով մինչև որդը դառնում է ծուլիկ, այդ վերտրածը գումարին, կերագրին նայում ես, զերով քոքյարը քո տանջանք է մնա։ Սա լեռնային գյուղ է, հողերը ոչ պիտանի են, ոչ բարենպաստ են, պարադասնելու համար մեծ ծախսեր է պետք, մշակելու համար մեծ ծախսեր է պետք, բայց այդ բանը գյուղացին ի վիճայիշ է անելու, պետության հոգածություն է ստեղ պեղ, պետությունն է պետի օգնել։ Պետությունը պետք է աջակցի գյուղացուն ամեն ինչով, ընդտուպ ապահովագրության, պետք է տեր կանգնի այն արդադրանքին, որ արդադրել է և այսօր մարդու վրա է մնացել, որպեսզի մարդը կարողանա շատ ցածր տոկոսադրույքով և երկար ժամկետով կարողանա ստանալ, որպեսզի նա կարողանա եկամուտ ստանալ և փակել, հասկանալի է։ Այսինքն հիմա օրենք ընդունեք կանոնակարգին, բացի դրանից ասում եմ ծրագրի մեջ կա, եթե իհարկե մենք այնպիսի ձայն կունենա Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, որը կարողանա այդ հարցերին լուծում տալ, ուրեմն լուծում կտա, եթե չէ ուրեմն օրենքով կփորձենք կարգավորել։ Բենյամին գյուղում 4 անոթևան ընտանիք է ապրում, անոթևանության հեշտացուցակում են։ Ազգային ժողովի պատգամավորության թեկնածուն նշում է, որ արդեն 500 միլիոն դրամ է հատկացվել, ու լուծվելու է նրանց բնակարանային խնդիրները ևս։ ԲԳՎ-ի ծրագիր, եթե կառաջարկեն, թող չհամաձայնվի, այլապես կարող է ասել չի լինի, խաբել, եթե այդպիսի հարց կլինի, խնդրում եմ։ Բենյամինցիները առաջ քաշեցին նաև ոռոգման ջրի գնի խնդիրը, թեկնածուն օգնելու հնարավորություն ունի, այդ խնդիրը ևս ներառված է Սամվել Բալասանյանի հեղինակած գյուղատնտեսության զարգացման մասին օրինագծում։ Ոռոգման ջուր իջեցել են, հետո տեղեր կա, որ ուղղակի գնում լսում է առաջ գնում է, ասում է դա ծրիտուր է մարդու, հասկանալի է, չէ, դրա համար հիմա մենք կարող ենք մեր ծրագրով բարգավաճը, եթե շատ ծայն հավաքի և շատ մանդատներ ունենք, մենք կարող ենք այդ առաջարկությունը հասկացնել, որ ջրի ոռոգման ինչ չես։
Ախուրիկ համայնքում Սամվել Բալասանյանին որպես գյուղացու հոգսերը կիսող ու թեթևացնող բարերարի ճանաչում են վաղուց։ Գյուղում նրա նախաձեռնությամբ տեղադրվել են երկու հակակարգտային կայաններ ու բերքի կորուստ էլ չեն ունենում։ Սամվել Բալասանյանի հետ հանդիպումը ոչ միայն խնդիրները բարձրաձայնելու, այլև շնորհակալական խոսք ասելու առիթ էր ախուրիկցիների համար։ Շնորհակալություն եմ այդնում Բալասանյանի ընտանիքին, առաջինը, որոնք որ գյուղատնտեսության բնագավառում մաթեմատիկա, թվաբանական մաթեմատիկա գիտեն, $10,000 կարգադահարումը, ախուրիկը մեկ է դրված, ոսկե ասկե երկուս, երազգավորսը իրեք, Մխիթարյան Արդաշիկի մոտը։ Շնորհակալություն Բալասանյանի ընտանիքին։ Հաճելի անձնավորություն է, 10,000 նարած է, իսկ հիմա մտել են բանի բարգավաճի հետ մեկտեղ համագործում են, իսկ արդեն խոստումնալից էլ ամեն ինչը։ Ղարիբջանյան գյուղում ևս երկու հակակարգտային կայաններ են տեղադրվել Սամվել Բալասանյանի աջակցությամբ։ Գյուղում վստահությունը մեծ է, որ ընտրվելու դեպքում իրենց խնդիրները թեկնածուն կշարունակի բարձրաձայնել ազգային ժողովում ու անպայման լուծում կստանան։ Մեր գյուղի համայնքին օգնեց դրանց կարգտակայանները երկուս-երկուս, ամեն ինչով մեզի լավ է եղել։ Հիմա դրանից հետո ես գիտեմ, որ նա իր խոսքի տերն է։ Անցյալ տարիներին ինչ որ վախենալով, մարդնով վախենալով, տնե գիշերը չկնի, ամբերին իսենք հայո վախարնի իրան, բայց ես որ արդեն ինչ-որ ռիսկով եմ, հետիք մեզ բան են, մեզ նշանակություն են։ Բերքի կորուստը շատ էր, եթե չունենք շատ էր, իսկ հիմա Փարքասու դրված է բոլոր համայնքը մեր գյուղացիները գոյեն այդ տեսակետից, շնորհակալություն ենք հայտնում այդ լավ բարեխիղճ, բարարար գործով ամեն ինչով հարուստ մարդկանց, ով որ օգնեց գյուղացուն ոդի կանգնեցնելու։ Հիմա մենք շատ ուրախ ենք, որ եթե ասֆալտ չենք կարգդի մոմենտ եղնի, մենք կզգանք, որ պաշտպանվածություն ունենք։ Բերքը կարգտահարությունից ապահովագրված է, բայց վարուցանքի համար անհրաժեշտ տեխնիկայի պակաս ունեն։ Գյուղում ընդամենը մեկ կոմբայն կա, որը, ինչպես գյուղացիներն են ասում, բերանում շունչ չկա։ Տեխնացուն նշեց, որ խնդրի լուծման համար Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությամբ ներկրվել է գյուղ տեխնիկա, ուշահավետ պայմաններով տրամադրվելու է գյուղացիներին։ Վելարուսական կոմբայները, տրակտորները հիմա վելարուսական խանութում վաճառվում են Երևանում, որը Էլի պարոն Ծառուկյանի այն լավ բարի ցանկությունով, ինչպես նաև իր հիմնադրամի միջոցով, նա առանց տոմոսի 5 տարով, նույնիսկ 6 տարով, ես կխոսեմ, եթե կոմբայն է, ավելի երկար ձեզ վարկ տրամադրել, փոքր գումար հավաքել, տվել, կոմբայնը բերել, մի ձեր ճյուղին էլ հավաքել, կողքից էլ եկամուտ ստացել։ Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի աջակցությամբ հանրապետությունը ներգրվել նաև տրակտորներ, որոնք տրամադրվելու են այն գյուղերին, որոնք դրա անհրաժեշտությունը ամենաշատն ունեն։ Ավանդույթների պահպանում և փոխանցում, արդյունաբերական հզորությունների վերագործարկում, աշխատատեղերի ստեղծում, Գյումրի քաղաքի վերականգնումն ու զարգացումն ապահովող հեռանկարային ծրագրեր, աջակցություն գյուղին ու գյուղացուն, նպատակային բարեգործություն, արտագաղթը կանխելու ուղղված քայլեր։ Այսօր Սամվել Բալասանյանը թիվ 35 ընտրատարածքում առաջադրված պատգամավորության միակ թեկնածուն է, ինչը խոսում է այն մասին, որ գնահատվել է նրա տարիների վաստակ։ Շարքային պատգամավորից մինչև խորհրդարանի փոխնախագահի պատասխանատու պաշտոն ճանապարհը նրան չփոխեց, նա շարունակեց նույն սրտացավությամբ մոտենալ աղետի գոտում բնորոշ հարցերին։ Սամվել Բալասանյանի հեղինակած բոլոր օրենսդրական նախաձեռնությունների հիմքում ժողովրդի բարեկեցությունն է, նրա արժանապատիվ ապագան։ Աշխատել ու արարել հանուն ժողովրդի, հանուն քո ընտրողի, ստեղծել հզոր ու բարգավաճ Հայաստան։